Ոստիկանության կրթահամալիրում հայ-ֆրանսիական ոստիկանական համագործակցության ծրագրի շրջանակներում ֆրանսիացի փորձագետների կողմից անցկացվում է «Ամբոխների կառավարում» թեմայով դասընթաց, որին մասնակցում էին ոստիկանության հասարակական կարգի ապահովման ոլորտում ներգրավված ծառայողներ։ Դասընթացի նպատակն է բարձրացնել ոստիկանության ծառայողների մասնագիտական պատրաստվածության աստիճանը, ծանոթանալ ոլորտում միջազգային փորձին, բարձրացնել ոստիկանության ստորաբաժանումների փոխհամագործակցության աստիճանը։ Նոյեմբերի 17-ին ոստիկանության կրթահամալիրի ղեկավարությունը ֆրանսիացի գործընկերների հետ այցելեցին Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատուն՝ հարգանքի տուրք մատուցելու Փարիզում տեղի ունեցած ահաբեկչության զոհերի հիշատակին։ Հայ ոստիկանների այցը դեսպանատուն խորհրդանշական էր։ Ծառայողական պարտականություններ կատարելիս զոհվել են ֆրանսիացի ոստիկաններ, կրկին փաստելով, որ ոստիկանն է քաղաքացու ապահովության երաշխավորը, նաև կյանքի գնով, ոստիկանն է առաջին գծում ամենուր, անկախ ազգային պատկանելիությունից ու քաղաքացիությունից։ Ոստիկանության կրթահամալիրի կողմից ծաղկեպսակ և ծաղիկներ դրվեցին դեսպանատան մոտ, նաև ցավակցական նամակ հանձնվեց դեսպանին, ոգեկոչելով բոլոր զոհերի և ֆրանսիացի գործընկերների հիշատակը։